Անիի մայր տաճար։ Անիի մայր տաճարը կամ Անիի կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցին հիմնադրել է Հայոց թագավոր Սմբատ II տիեզերականը 989 թվականին։ Շինարարությունը 1001 թվականին ավարտել է Հայոց թագավոր Գագիկ առաջին Բագրատունու կինը Կատրանի դե թագուհին։ Կառուցել է տրթատ ճարտարապետը։ Քարամույթ գմբեթավոր հորինվածքով Անիի մայր տաճարը իր կոթողային ձևերով և հարուստ հարդարանքով խորհրդանշել է վերածնված հայկական պետության հզորությունը։ Հայկական խորշերով ակուսված արտաքին ճակատները հարդարված են նրբագեղ կամարաշարով։ Ավագ խորանը զարդարվել է Քրիստոսը գահի վրա պատկերագրությամբ որմնանկարով։ Տրթատը կարևոր ավանդ է մուծել եկեղեցական ճարտարապետական ձևերի զարգացման գործում։ Իր ոճական առանձնահատկությունների, կառուցվածքային կատարելության և գեղաշուկ հարդարանքի շնորհիվ Անիի մայր տաճարը դասվում է համաշխարհային ճարտարապետության լավագույն ստեղծագործությունների թվին։ Կատրանի դե թագուհին տաճարը զարդարել է ծիրանե ծաղիկ ոսկեղեն գործվածքներով, արծաթե ու ոսկե անոթներով։ Տաճարի գմբեթին կանգնեցվել է մարդահասակ արծաթե խաչ, իսկ Սմբատ II թագավորը Հնդկաստանից բերել է տվել բյուրեղյա հսկա ջահ։ 1010-ական թվականներին Անիի մայր տաճարի կողքին կաթողիկոս Սարգիս առաջին Սևանցին կառուցել է Սուրբ Հրիփսիմյանց վկայարան։ 1040-ից 1050-ական թվականներին տաճարի արևելյան և արևմտյան ճակատներին արձանագրվել են Արոն Մագիստրոսի և Բագրատ Մագիստրոսի կատարած գործերը։ Պարիսպների վերակառուցում, քաղաքի ջրատարն անցկացնելը, անեցիների հարկերը թեթևացնելը և այլն։ 1064 թվականին սելջուկները գրավել են Անին և մայր տաճարը վերածել մսկիթի։ Անիի ամիրան տաճարի գմբեթին խոշոր մահիկ է զետեղել։ Զայրացած անեցիները հրավիրել են Վրաց Դավիթ շինարար թագավորին և քաղաքի դարպասները բացել նրա զորքի առջև։ Անիի մայր տաճարը վերստին օծվել է և գործել որպես եկեղեցի, կրկին կարևոր տեղ գրավելով հայ հոգևոր կյանքում։ 12-րդ դարում տաճարի սպասավորներն են եղել Հովաննես Սարգսավագը, պատմիչ Սամուել Անեցին, պատմիչ և թարգմանիչ Մխիթար Անեցին։ 1126 թվականին վրացիները ստիպված Անին վերադարձրել են Շադադյաններին, որոնք երթվել են այլևս Անիի մայր տաճարի նկատմամբ ոտնձգություններ չանել։ 1198 թվականին Անին Զաքարյան իշխանների ազատագրելուց հետո 13-րդ դարում մայր տաճարը բազմաթիվ նվիրատվություններ է ստացել՝ կրպակ, ձիթանք, արծաթե սպասք, ավետարան և այլն։ Տիգրան Հոնենցը նորոգել է տաճարի խարխլված աստիճանները։ 1319 թվականի երկրաշարժից քանդվել է Անիի մայր տաճարի գմբեթը, իսկ 1988-ի երկրաշարժից հյուսիս արևմտյան անկյունը։ Անիի Սուրբ Առաքելոց եկեղեցի։ Այս եկեղեցին կառուցվել է 1004-ից 1031 թվականներին և Ավանի կաթողիկոսության Սուրբ Հովաննես եկեղեցուց հետո համարվում է հայկական երկրորդ հնգագմբեթ եկեղեցին։ 12-րդ դարում Անիի Սուրբ Առաքելոց եկեղեցուն հարավից կցել են գավիթ, որի ծածկը խաչվող կամարների կիրառման վաղ օրինակներից է։ Հարթ առաստաղը կազմված է սև ու կապույտ ներկված քարե սալերից։ Արևելյան ճակատի կենտրոնում շքամուտքի խորշն է, երկու կողմերում զույգ խորշերով։ Այս հորինվածքը նախորինակ է ծառայել Երևանի Մատենադարանի գլխավոր ճակատի ճարտարապետության համար։ Անիի Սուրբ Առաքելոց եկեղեցին 12-ից 14-րդ դարերում բազմաթիվ նվիրատվություններ է ստացել՝ դրամ, հողեր, կալեր, ջրաղացներ, կրպակներ և այլն։ 1031 թվականին իշխանած իշխան Վահրամի որդի Աբուղամրը նվիրել է Կառնուտի այգի,
իսկ ոմն Գրիգոր ավետարան։ Եկեղեցու և գավթի պատերին 13-րդ դարում փորագրվել են Անիի բնակչության կյանքը կանոնակարգող բազմաթիվ հրամաններ և օրենքներ, ապահարկության, երկրաշարժից հետո փողոցներում առևտրի արգելման, ամուսնության և ամուսնալուծության վերաբերյալ, կաշառակերությունը դատապարտող և այլն։ Ըստ գավթի ներսի արձանագրության 1301 թվականին Զաքարե II մեծի թոռ Իշխան Աղբուղան այցելել է Անի, տեսել «Սքաղաքս աղկատացյալ, զի շատ հարկեր ի վերադրած, որի սկզբանե չէր եղել», և հրամայել է քաղաքացիներին զիջել հարկերից երեքը։ 1909 թվականին պեղվել է եկեղեցու տարածքը, այժմ կիսավեր վիճակում պահպանվել է գավիթը։ Եթերում էր հայկական վանքեր և սրբատեղիներ հաղորդաշարի հերթական թողարկումը, կարդաց Սարգիս Նաջարյանը։